Միացնայի չմայր տաճարը հիմնանորոգման և ամրակայման աշխատանքների պատճառով ժամանակավորապես պակ կլինի այցելուների և արարողությունների համար։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի միաբանությունը շաբաթվա ընթացքում ժամերգություններին կմասնակցի Սուրբ Հովհաննես Մկրտիչ, Սուրբ Վարդան Մատուռ Մկրտարանում և Սրբոց Հրեշտակապետաց եկեղեցում, իսկ կիրակնորյա պատարակներին Գարեգին II Հայրապետի գլխավորությամբ Սուրբ Գայանևանքում։ Այս ընթացքում, սակայն, աղոթասացությունը մայր տաճարում չի դադարելու, կմատուցվեն կիրակնորյա պատարակներ մի քանի միաբանների մասնակցությամբ։